Հարգելի տվորտներ, ողջ ինձեզը Տխաչիկն է, եւ այսօր պատրաստելու եմ մի շատ հետաքրքիր համեղ յուրատու աղցան եւ պատրաստում եմ կիսվել ձեզ հետ այս հրաշալի աղցանի բաղադրատոմսով։ Եվ այսպես այսօր մեզ անհրաժեշտ է լինելու հավի կրծքամիս, որպես հավի բաստուրմա, հավը պետք է մշակենք, մարինացնենք, ես ցույց կտամ, նաև վերցրել եմ սոյայի սոուս, 2 հատ փոքր սխտոր, մեզ անհրաժեշտ է լինելու համեմունքներից հավի կրծքամսի համար քարի համեմունք եւ կարմիր աղացած քաղցր պղպեղ, ինչպես նաև բուսայուղ տապակելու համար։ Նաև աղցանի համար մեզ անհրաժեշտ են հետևյալ բաղադրիչները, վերցրել եմ կաղամբ, կաղամբը պետք է վերցնել բարակ տերևներովը, նոր դուրս եկածը, դա ավելի հարմար է ուտելու համար եւ առասարակ աղցանի համար։ Մեզ անհրաժեշտ է լինելու 1 հատ միջին չափսի գազար, վերցրել եմ նրան հատիկներ ցանկացած երանգի, ինչպես կցանկանաք։ Նաև մեզ անհրաժեշտ է մայոնեզ եւ թթվասեր, թարմ համեմ, իսկ համեմունքներից համեմի աղացածսեր եւ կորեական համեմունք։ Դե ինչ առաջնահերթ, պետք է մշակենք հավի միսը եւ պատրաստենք ամբողջությամբ։ Կվերցնենք կրծքամիսը եւ կբաժանենք միջին կտորների։ Այսպիսի կտորներ ենք բաժանում եւ լցնում ենք ափսեի մեջ։ Ընդհանուր առմամբ հավի կրծքամիսը վերցրել եմ 500 գրամ, որից հետո մշակում ենք միսը, ավելացնում ենք սոյայի սոուսը, ավելացնում ենք կարմիր պղպեղը եւ քարի համեմունքը, սխտորը առայժմ թողնում ենք մի կողմում, ավելացնենք մի քանի կաթիլ բուսայուղ, եվ այս ամենը շատ լավ կխառնենք եւ առայժմ կդնենք մի կողմի վրա 15-20 րոպե։ Հերթը կաղամբինն է, կաղամբը կտրատում ենք բարակ, այսպես։ Կտրատելուց հետո կլցնենք ափսեի մեջ։ Հարգելի ընկերներ, մոռացա նշել, որ հավը կտրատելուց հետո տախտակը պետք է կամ փոխել կամ պարտադիր լվանալ, քանի որ հավի միսը մեզ մոտ հում էր, այլ ոչ թե եփված, իսկ հիմա քերիչով կանցկացնենք գազարը, կանցկացնենք սովորական քերիչով այսպես։ Գազարը կավելացնենք կաղամբին եւ մանր կկտրատենք համեմը։ Հեռացնում ենք պոչերը եւ կտրատում ենք այսպես մանր։ Ավելացնում ենք նույնպես մնացած բաղադրիչներին եւ առայժմ դնում ենք այս ամենը մի կողմում եւ անցնում ենք կրակի մոտ, որպեսզի պատրաստենք հավի միսը։ Հարգելի ընկերներ, տեսեք թե ինչպես է հավի միսը քաշել իր մեջ ամբողջ սոյայի սոուսը, գրեթե տեսնում եք, սա այսպես էլ պետք է լիներ, ես ակնկալում էի հենց սա, հրաշալի է, դնում ենք մի կողմում, այսպես հավի միսը կլինի էլ ավելի համեղ եւ շատ ավելի յութեղ, քանի որ կրծքամիսը չորանալու սովորություն ունի, ուստի պետք է գիրառել որոշ խորարարական հմտություններ։ Այժմ պատրաստվող հավայի մեջ լցնում ենք մի փոքր բուսայուղ, շատ պետք չի, եւ ավելացնում ենք 2 ատամիկ այն սխտորը, որը մենք սկզբում դրել ենք մի կողմ։ Այս սխտորը մենք մի փոքր կտապակենք բուսայուղի մեջ, որպեսզի հաղորդենք բուսայուղին շատ համեղ, հաճելի, բնական սխտորի համը։ Մոտ 2-3 րոպե այսպես կտապակենք։ Հարգելի ընկերներ, սխտորի բույրը արդեն ընկել է ամբողջ խոհանոցով մեկ, այսպես մի փոքր խառնենք, կշրջենք եւ կարծում եմ ժամանակն է սխտորը արդեն վերցնելու եւ ավելացնելու հավի կտորները։
Հավի կտորները մենք տապակելու ենք երկու կողմից, միջև երկու կողմից կարմրելը և միջից յութեղ մնալը, բայց եփված լինելը։ Հարգելի ընկերներ, ինչպես տեսաք, հավի կրծքամիսը նույնպես եփվեց, ես հիմա ցույց կտամ, թե ինչպես են եփվել միջից, եփել եմ ավելի ստույգ, տապակել եմ մոտարապես 7-8 րոպե, պարբերաբար խառնելով, ինչպես տեսաք, շրջելով բոլոր կողմերից, տեսնենք, թե ինչպես է եփվել, տեսնում եք, շատ փափուկ, սպիտակ ներսից, և բավականաչափ լավ կարմրած բոլոր կողմերից, այսպիսինը պետք է լինի այս աղցանի համար նախատեսված հավի կրծքամիսը։ Կթողնենք, որ մի փոքր հովանա և կանցնենք մյուս գործողություններին։ Եվ այսպես շարունակում ենք, հարգելի ընկերներ, այժմ մի փոքր կխառնենք այս զանգվածը, հիշեցնեմ, որ այստեղ գազարն է, կաղամբն է և կանաչին, այսպես զգուշորեն խառնում ենք։ Եվ հիմա այստեղ ավելացնում ենք նռան հատիկների մեծ մասը, դուք կարող եք չավելացնել իհարկե, բայց ես կավելացնեմ նռան հատիկները հենց աղցանի մեջ և մի որոշ հատված կթողնեմ ձևավորելու համար։ Ավելացնում ենք մայոնեզը, թթվասերին ավելացնում ենք համեմունքները, կրկնում եմ, դրանք են կորեական համեմունքը և համեմի աղացած սերմը, և խառնում ենք, և այս ամենը կրկին ավելացնում ենք մնացած բաղադրիչներին, ավելացնում ենք արդեն հովացած հավի կտորները, և այս ամենը զգուշորեն շատ լավ խառնում ենք, խառնում ենք այնքան, մինչև բոլոր բաղադրիչները միախառնվեն, դառնան մեկ համասեր զանգված։ Այսպիսով, հարգելի հետևորդներ, դուք տեսաք, թե ինչպես ես պատրաստեցի շատ յուրօրինակ հետաքրքիր մի աղցան, պարզ, հասանելի և ոչ այնքան թանկ բաղադրիչներով, սակայն արդյունքը կլինի պարզապես հիանալի։ Այս աղցանը ինչու ոչ կարելի պատրաստել նաև տոնական օրերին, խորհուրդ եմ տալիս փորձել այս բաղադրատոմսով, այս բաղադրիչներով, և փորձելուց հետո գրել ձեր կարծիքները մեկնաբանություններում, սեղմել լայք այս տեսանյութի ներքևում, որպեսզի միասին գնանք առաջ դեպի նոր հետաքրքիր բաղադրատոմսերի բացահայտում։ Ձեզ հետ ինչպես միշտ Խաչիկն էր, շուտով կհանդիպենք, բարյախոսրակ և մինչ նոր հանդիպում։